Ցեզ Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արցախի Մարտունի շրջանին մեջ կդարվել է 7052.4 հեկտար տարածք աշնանացան։ Ջավախքի ախալքալակի դպրոցներուն մեջ տեղի ունեցավ վերջին զանգի միջոցառումներ։ Քաղաքացիները թեմեն Վանալի ջապին գտնվող Կարհանքի շահակործմանը։ Այսօր մեծանուն Հայ Շարլ Ազնավուրի դարեթարցն է։ Արեմտյան Հայաստանի բանդալի զավակները Հակոբ Մարտայան։ Աջակցինք Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսությանը։ Մարտունի շրջանին գադարվել է 7052.4 հեկտար տարածք աշնանացան, այդ թվին 3103.5 հեկտար տարածք քարի եւ 3918.9 հեկտար տարածք ցորեն։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է Մարտունի շրջվարչակազմի աշխատակազմի քոադնդեսության բաժինի վարիչ Ռոբերտ Վանյանը, նշելով, որ անցյալ տարի շրջանին մեջ գադարված էր մոտ 15000 հեկտար տարածք աշնանացան։ Անոր խոսքով քոադնդեսությամբ սփավող բնակիչները գոգտվին pedagogical աճակցության դարբեր ձեռակիրներեն։ Արցախյան երրորդ պատերազմի հետևանքով վարելահողերու շուրջ 65% մնացած է Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այն հողօգտագործողները, ովքեր գսպավին բանջարապոստանային կուլտուրաներու աջակցությամբ եւ գցանեն նախատեսված մշակապույսեր, որպես աճակցություն 1 հեկտար տարածքի դիմաց կստանան 300 000 դրամ, ավելցուցած է Վանյանը։ Խոսելով որոքման համագարկերու մասին մեր զրուցակիցը նշած է, որ բանջարապոստանային կուլտուրաներու եւ ծխախոտի տարածքներու որոքումը կդարվեր է գաթիլային համագարկերու միջոցով։ Մայիսի 21-ին ախալքալակի 3 դպրոցներու մեջ տեղի ունեցավ վերջին զանգի միջոցառումը։ Ախալքալակի դպրոցներուն մեջ կորոնավարակի դարաձումը գանխելու նպատակով գիրարված համանապագումներու պատճառով վերջին զանգը այս տարի անցավ առանց ամենամյա շքեղություններու։ Այսօր ախալքալակի թիվ 1, թիվ 2 և թիվ 5 հանրային դպրոցներուն մեջ հնչեց վերջին զանգը։ Թիվ 1 դպրոցին մեջ այս տարի հրաժեշտ տվին իրենց ուսուցիչներուն 33 շրջանավարտներ, թիվ 5 դպրոցը ունի 12 շրջանավարտ, թիվ 2 դպրոցը ունի 28 շրջանավարտ։ Ախալքալակի մյուս 2 դպրոցները, թիվ 3 և թիվ 4 դպրոցները միջոցառումը անցկացուցած էին ավելի շուտ։ Դեմիրճանի անվան թիվ 4 հանրային դպրոցը ունի 43 շրջանավարտ, իսկ թիվ 3 դպրոցը 14։ Արեմտյան Հայաստանի Վանալի ջոփին փածված Կարհանքի շահակործումը մեծ արձագանք առաջացուցած է քաղաքացիներու շրջանին։ Բնակիչները, արձագանքելով Վանալի ջի հանրայինապին ստեղծված Կարհանքի փածմանը, նշած են Կարհանքը անարդարություն է Քավաշի բնության եւ առհասարակ մարդկանց նկատմամբ։ Քաղաքացիներ գահազանգեն, որ Վանի Քավաշ Քավարի տարածքին մեջ կառուցված Կարհանքը ոչ միայն գործանե այն տարածքը, որտեղ են հնարավոր է ջուրը մտնել, այլ եւ գճորանան շրջագաճային ռեսուրսները։ Լիջան մոտ 300 մետր հեռավորության վրա հիմնադրված Կարհանքին դրված է լիցենզիա։ Քաղաքացիները, որոնք թեմեն Կարհանքի շահակործմանը, կցանկանան, որ լիցենզիան և շրջակա միջավայրի վրա ասեցության քնահատման զեկույցը չեղյալ հայտարարվին, իսկ հանքը փակվի։ Հիշեցնենք, որ Քավաշը Քավարագի Արեմտյան Հայաստանի Վանա վիլայեթի մեջ գտնվի Վանալիջի հյուսիսային գոմը, գետրոնը եղած է պատմական ոստան Ավանը, որտեղ գնստեր Քավարագի գարավարիչը։ Աշխարհահռչակ մեծ ուդոգուն հայը ծնած է 1924 թվականի մայիսի 22-ին Փարիզի Սեն-Ժերմեն-դե-Բրետ-Համասին մեջ Միքայել և Քնար Ազնավուրյաններու ընտանիքին։ Ծննդյան անուն ասկանունը Շահնուր Վաղինակ Ազնավուրյան է։ Անոր հայրը արմատներով Արեմտյան Հայաստանի Էրզրում նահանգեն էր ծնված Ախաց խայի մեջ 1897 թվականին։ 1902 թվականին ծնված մայրը Իզմիրեն էր, որը ականատես եղած էր հայերու թեմիրակորձված սպանդին։ Իր երաժշտական կարիերայի ընթացքին 20-րդ դարի էստրադային լավագույն երգիչը ցայնագրած է շուրջ 1200 երգ տարբեր լեզուներով։ Հեղինակած և համահեղինակած է ավելի քան 1000 ստեղծագործություն թե իր թե այլ երաժիշտներու համար։ Անոր երգերը գադարած են աշխարհահռչակ երգիչներեն շատերը։ Նկարահանված է գինոյի մեջ Քլուխը բադին, Մի գրագեք տաշնագահարի վրա, Սադանան և Դասը բադվիրանները, Արարատ և այլ գինո ժապավեններ։ Հեղինակած է 14 գիրք, որոնք թարգմանվել են տասնյակ լեզուներով։ 1988 թվականին Սպիտակյան ավերիչ երկրաշարժեն ետք հիմնադրել է Բարեգործական հիմնադրամ։ Հայաստանի մշտական թեսպանն է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ, անպատրաստած է Բարեգործական դեսահոլովակ Անրի Վերնոյի և 90 այլ ֆրանսիացի երգիչ դերասաններու հետ միասին «Քեզ համար Հայաստան» երգի համար։ Դեսահոլովակը վաճառվեցավ ռեկորդային 2 միլիոն օրինակով։ Հետակային, իբրև շնորհակալական հայտ Հայաստանին օգնություն գայացնելու համար, անոր հանձնվեր է Հայաստանի Հանրապետության թիվանակիտական անձնակիր և նշանագեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշտական թեսպան։ Գյումրիի մեջ տեղադրված է Ազնավուրի արձանը, անոր անունով կոչված է Երևանի հրապարակներն մեկը։ Ազնավուրը հերացավ մեզ 2018 թվականի հոկտեմբերի 1-ին 94 տարեկան հասակին։
Հակոբ Մարտայան, լեզվաբան թուրքակետ, նույն ինքը Հակոբ Թիլաչար։ Ձնած է Կոստանդնուպոլիսի մեջ, հաջախած է Կոստանդնուպոլիսի ամերիկյան միջնակարգ դպրոցն ու Ռոբերտ քոլեջը, որտեղ եղած է անգլերենի թասադու ապադնորեն։ Ստացել է ամերիկյան ակադեմիական մագիստրոս արվեստից տիտղոս, իսկ 1922 թվականին պրոֆեսորի գոչում։ Մինչև 1932 թվականին դարբեր երկիներու մեջ սպահված է հայագիտությամբ։ Ստանցնած է Բեյրութի առաջին հայկական վարժարանի տնօրենությունը։ Հիմնած է «Ռահվիրա և մշակույթ թերթերը», խմբագրած է «Լույս շաբաթաթերթը»։ Այդ շրջանին հրադարակվել են անոր առաջին փորձություն պիեսը, տարբեր գործերու թարգմանությունները անգլերենեն։ 1932 թվականին աշխատած է Թուրքիայի մեջ, եղած է թուրք լեզվաբաններու միության գլխավոր մասնակետը։ Տիրապետել է անգլերեն, թուրքերեն, ֆրանսերեն, հունարեն, սպաներեն, իդալերեն, ռուսերեն, լեհերեն, բուլղարերեն և այլ լեզուներու։ Ստացած է Թիլաչար անունը։ 1936-50 թվականներուն Անկարայի համալսարանին մեջ թասախոսեր է լեզվապանության պատմություն և ընդհանուր լեզվապանություն։ Հեղինակեր է թուրքերեն լեզվի դարբեր բնագավառներուն վերաբերող շարքում մենակրություններ, հայագիտական աշխատություններ և բազմաթիվ հոդվածներ։ 1942-70 թվականներուն եղած է թուրքական հանրակիդարանի տեխնիկական խորհրդատուն, ապա գլխավոր խմբագիրը, մահացած է Կոստանդնուպոլիսի մեջ։ Սիրելի հայրենագիտներ, Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը չի սպավիր ինքնակովաստով։ Մեր աշխատանքի լուսաբանումը նպատակ ունի գաբել միմյանց աշխարհով սփռված հայությանը, սերմանել մեր սերունդներու մեջ հայրենաճանաչություն։ Այս դժվարին ժամանակաշրջանին Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը կանգնած է հայության և մեր ազգի արդար պայքարի թիկունքը։ Մենք ունենք ցերաչակցության գարիքը, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն հայ մերիկ ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։